Բարև իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր մենք միասին կպատրաստենք ձուկ, ասեմ ձուկը ինձ մոտ սառեցրած ձուկ է, երկու տեսակի, վերցրել եմ տրեսկա ձկները, վերցրել եմ տրեսկայի ֆիլեն, խնդրեմ, և վերցրել եմ խեք տեսակի ձուկ, ահա, այ այսպիսին էլ խեք տեսակի ձուկն է ինձ մոտ, սա էլ տրեսկայի ֆիլեն է, ինչպես նաև անհրաժեշտ է մեզ լինելու օգտագործել չորահացի փշրանք, կրախմալ և ալյուր, իհարկե և ձու, դե ինչ անցնենք գործի, հիմա սիրելիներ կմաքրեմ ձկները, ասեմ որ սառացած ձկներ են, նորից եմ կրկնում իհարկե, դրել եմ ջրի մեջ, որպիսի բացվեն, և մի կողմից էլ մաքրում եմ, ասեմ, որ շատ լավ մաքրվում է, կհեռացնենք թեփուկները, մկրատով կհեռացնենք լողակները, նորից կվերանայեմ, ահա սիրելիներ ձուկը լվացի վերջացրեցի, հիմա այստեղ ինչպես տեսնում եք ձու է, ձունկը հարեմ, ավելացնեմ մի փոքր կաթ, ավելացնեմ մի փոքր այստեղ աղ, կարմիր պղպեղ, սև պղպեղ, սա առայժմ ավելացեցինք այստեղ, այսպես մի լավ կխառնենք, ահա սիրելիներ այստեղ ավելացնում եմ աղ, կարմիր պղպեղ, սև պղպեղ, և կպտտացնեմ հաջորդ կողմը, նույնը կկրկնենք հաջորդ կողմը, աղ, սև պղպեղ, կարմիր պղպեղ, ահա սիրելիներ մենք այստեղ ունենք եգիպտացորենի կրախմալ, չորահացի շրանք, ձուն ինչպես տեսակ ալյուր, հիմա պատրաստում ենք կրախմալով, վերցնում ենք ձկան կտորը, կեսը պատրաստելու ենք եսպես, կեսը ուրիշ ձև կպատրաստենք, ահա, սկզբում այսպես մցնում ենք ձվի մեջ, հետո մցնում ենք կրախմալի մեջ, նորից ձվի մեջ, և սուխարիկի մեջ, և կստանանք շատ համեղ ձկներ,
Ինչ բուսայուղը կտականա, մենք կպատրաստենք։ Ահա, սիրելիներ, ինչպես տեսնում եք, արդեն տապակում ենք, տեսնենք վերջում ինչ կստացվի։ Սիրելիներ, հիմա կպատրաստենք ալյուրով տարբերակը, միայն ալյուրի մեջ են այսպես շաղտալու ձուկը, որպեսզի տապակենք, տեսնենք, որ տարբերակն է ավելի լավ ստացվում։ Սա միայն ալյուրի մեջ, ահա, հիմա պատրաստում է։ Ահա, պատրաստ է արդեն, շատ լավ ստացվեց, իմ դուրս եկավ, այս տեսակի պատրաստելը, հիմա հաջորդը կտապակենք, մինչ կանցնենք փափկամսին, հիմա կանցնենք ձկան փափկամսին, տրեսկա տեսակի ձկանը, իհարկե, հայրեն թարգմանվում է ձողածուկ, ձողածուկ, մենք թարգմանեցինք այսպես ցույց տվեց ձողածուկ, ես ահա, հիմա կհամեմ եմ, նորից նույն ձևով, աղ, կարմիր բիբար, իհարկե պղպեղ, սև պղպեղ, հետո կտեսնեք ինչ ենք անում, քանի որ այս ձուկը տեսնում եք արդեն ինքը դեռ եփված չէ, փշրվում է, հաջող կարողանանք մենք տապակենք և չփշրենք, ուրեմ ցույց կտամ հիմա, թե ինչ ենք անելու, շատ դժվար տապակով ձուկ է, համեմում եմ, ահա, աղ, բավական է, հիմա անպայման այս ձուկը պետք է պատրաստել ձվով և կրախմալով, անպայման, որպիսի չփշրվի տապակելու ընթացքում, եթե ցանկություն ունեք, կարող եք նաև շաղախել չորահացի փշրանքներով, էլ երկրորդ անգամ ձվի մեջ չեմ մտցնում, արդեն սա բավականի այսպես, մենք տապակենք և կտեսնենք ինչպես է ստացվում, պատրաստ են արդեն խեք տեսակի ձկնեղենը, տեսեք թե ինչպես ենք ստացել, սա ալյուրով տարբերակն է, սա էլ չորահացով և կրախմալով, խրտ-խրտան է ստացվում, կրախմալով և չորահացով պատրաստածը։ Ահա, սիրելիներ, սա էլ ձողածուկն է, ֆիլեն է, որը որ պատրաստեցինք ձվով և կրախմալով, օսլայով իհարկե, ինձ մոտ եգիպտացորենի օսլայ է, եթե մենք այս ձկան ֆիլեն չպատրաստենք ձվով և օսլայով, ապա այն ամբողջը կփշրվի, տեսեք թե ինչպես է ստացվեց, շատ լավ ստացվեց, դե ինչ սիրելիներ, այսօր այսքանը, ձեզ հետ էր ինչպես միշտ Անժելան իր համեղ խոհանոցով և բաղադրատոմսերով, ստեսություն, մինչ նոր հանդիպում։